Բարև բոլորին, ձեր հետ ես եմ Կարքոմեդին։ Արդեն սեպտեմբեր ամիսն է եւ ձեզանից շատեր արդեն պետք է գնան դպրոց։ Դպրոց։ Միայն այդ բառը ինձ ստիպում է առավոտ շուտ արթնանալ։ Մեկ է, շատ են տալիս նային առաջադրանքներ, բայց ես արդեն կարոտել եմ դպրոցը եւ ուզում եմ հաճախել դպրոց։ Սակայն, եթե հիշենք դպրոցի դժվարությունները, ինչ եկեք միասին հիշենք դպրոցական տարիները։ Այս վիդեոն դպրոցի խնդիրների մասին է։ Եղել է մի ժամանակ, որ ահավոր ձանձրալի եղել դասի ժամանակ, եւ ես քնել եմ։ Այո, այո, մի զարմացեք, ես քնել եմ։ Ինչ, ձեզ մոտ չի եղել այսպիսի դեպք։ Ամենաշատ ինձ ծիծաղեցրել եւ միաժամանակ վախեցրել են այն դեպքերը, երբ ես փորձել եմ արտագրել եւ միաժամանակ նայել դասատուին, որպեսզի նա չնկատի, որ ես արտագրում եմ, եւ ամեն ինչ ավարտվում է ավելի վատ, քան ես էի պատկերացնում։ Դու հասկանում ես, որ ուղակի ընկել ես թակարդը, եւ այդ պահին սկսում է դերասանական խաղը։ Նային աշխատանքներ։ Ինչքան ժամանակ եմ ես ծախսել նրանց վրա։ Ստեղծվում է մի տպավորություն, որ դպրոցը ուղղակի ստեղծված է նային աշխատանքներ տալու համար։ Իմ ամենաճիշտ դպրոցական խնդիրներից մեկն է, երբ մաշկիտ վրա ինչ-որ բան է դուրս տալիս։ Ինչ? Մենակ թե ես չէ։ Իմ աչքերս փակում եմ, մինչև երեք հաշվում եմ, ես հաստատ երազա։ 1 2 3 Դե ինչ, հուսով եմ ձեզ դուր եկավ այս հոլովակը, եթե այդպես է, ապա անպայման դնում ենք լայք, եվ չենք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, դե ինչ կհանդիպենք։